Անշուշ արդեն իսկ ակնհայտ փաստ է, որ վերջին ժամանակահատվածում հայ և ֆրանսիացի ժողովուրդների ավանդական բարեկամությունն ու պատմամշակութային կապերը վերաճել են փոխադարձ շահերի վրա հիմնված միջպետական ամուր հարաբերությունների, որոնք ընդգրկում են քաղաքական, տնտեսական, մշակութային, հումանիտար, նաև արդեն ռազմական ոլորտներ։ Վերջին մեկ տարվա ընթացքում սա իմ թվով երրորդ այցն է Փարիզ, և դա հանդիսանում է պաշտպանության բնագավառում Հայաստանի և Ֆրանսիայի միջև ձևավորված բարձր մակարդակի հարաբերությունների լավագույն ապացույցը։ Քիչ առաջ իմ գործընկերոջ հետ ավարտեցինք մեր բովանդակային քննարկումները, ինչպես երկկողմ պաշտպանական համագործակցության զարգացման, այնպես էլ անվտանգային հարցերի շուրջ։ Ամփոփեցինք մեր նախորդ հանդիպումների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը և հաստատեցինք համագործակցության զարգացմանն ուղղված մեր հետագա քայլերը։ Հանդիպման ընթացքում արձանագրեցինք, որ թեև մեր համագործակցությունն ունի մի քանի տարվա պատմություն ռազմական ոլորտում, սակայն 2022 թվականի սեպտեմբերից մինչև այժմ այն աննախադեպ զարգացում է ապրել։ Այսօր մեր համագործակցությունն ընդգրկում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պաշտպանական միջոցների արդիականացման, անձնակազմի կրթության ու պատրաստության, փորձի փոխանակման, խորհրդատվական աջակցության և մի շարք այլ ուղղություններ, որոնք առաջնահերթություններ են մեր զինված ուժերի համար։ Քննարկումների արդյունքում ես և պարոն Լուգորնիոն եկանք այն եզրահանգմանը, որ ժամանակն է մեր համագործակցությունը դնել ավելի երկարաժամկետ ինստիտուցիոնալ հիմքերի վրա։ Կարևոր եմ համարում նշել, որ երկու երկրների միջև պաշտպանության բնագավառում համագործակցությունն իրականացվում է Ֆրանսիայի և Հայաստանի ղեկավարների վարչապետ Նիկոլ Փաշինյանի և նախագահ Էմանուել Մակրոնի միջև քաղաքական բարձր մակարդակի պայմանավորվածությունների շրջանակներում և Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատների աջակցության շնորհիվ։